İsmi Yirgar Canavar'ın anası. Yevdaim Kanki Canavar. Yesim Kanka Petki Abrem İmaz Tütyan. İman Aral Vor, Mi Yorgan Nelo İmaz Tuvaraç. Yev Patasan Em Tavim Kankum Katarat Gortzeli Samar. Şamana Getirçü Meşatarak. Yesim İşçi Asreti Askanal. Թե ինչպես տարան մանկության և պատանեկության տարիները։ Բայց ոչինչ, դեռ իմ առջևում երիտասարդությունն է։ Ինչ հրաշալի է կյանքը, լի անակնկալներով, և ես պետք է կյանքից վերցնեմ այն անհրաժեշտ բաները, որոնք պետք կգան ինձ իմ կյանքի երկար ճանապարհ հասնելու։ Ես կգամ քո այն։ Դուս։ Ինչ է քո։ Այո։ Անդրես ընկերա։ Որի շատ լավ է։ Իմջանքում ենք ունենալու համար։ Գնանք բարեկամս։ Մենք անբաժան ընկերներ ենք։ Ես քո շրջապատ եմ մնելու։ Քո ուրախ օրերի նա սեղանայից է։ Երբ քո կյանքի լավ օրեր են, այստեղ եմ միշտ քո տանը։ Լավ, եկ միասին գնանք։ Ես կարծում եմ, որ կյանքում ամենակարևոր բանը միայն լավ ընկեր ունենալն է, այնպես չէ։ Իհարկե ոչ։ Առանց փողի ի՞նչ ընկերություն։ Առանց փողի ի՞նչ գերուխում, ի՞նչ լավ շրջապատ, և առանց խնջույքների ի՞նչ լավ ապրություն։ Ո՞վ վերցրու քեզ այդ հարստություն վերցրու բանը։ Շատ ճիշտ է։ Ինչ հրաշալի է, լավ ընկերոջ, լավ խորհուրդ է։ Թող հարստությունը կամազե։ Էյ, հարստություն, արի մեզ հետ։ Բարև ձեզ։ Շատ հաճելի է։ Իմանոցն է, մամոնա, այլ կերպ ասա, հարստություն։ Ինձ նույնք ես հաճելի է դիկին, մամոնա։ Դե ինչ, դու համաձայն ես ուղեկցել ինձ իմ կյանքի բոլոր օրերին։ Բոլոր։ Այո։ Այո, մար։ Ինչ իմանաս, թե քո կյանքի օրերը որքան են լինելու, և թե ինչ է լինելու, քո վերջը։ Լավ, կլինեմ քեզ հետ որքան որ կարողանաս։ Սպասեցեք, ես էլ եմ ուզում գա ձեզ հետ։ Իմ անունը Գեղեցկություն է։ Ինչ է, քեզ հաճելի չէ, որ քո կյանքի ուղեկիցը լինի նաև գեղեցկությունը։ Ոյ, իհարկե հաճելի է։ Հարստության հետ ունենալ նաև գեղեցկություն, դա արդեն իմ կյանքը լցնում է գերագույն աճիճներով։ Ես արդեն դառնում եմ շատ համակրելի, հաճելի, այդ կերպ ասած պրոբլեմ չկա։ Պրոբլեմ չկա։ Քո ունեցածը քեզ բավարար չէ։ Ես ուժն եմ։ Ինձ էլ վերցրու քեզ հետ։ Ինչպես ասում եմ առանց հրակյան։ Էլ ի՞նչ հրակյան։ Ուժը լավ բան է։ Վեր դարձրի ուղեկիցը։ Իսկ քեզ գիտություն պետք չէ։ Հարստություն, այդպես լավ ընկեր, առանց խորհրդատուի։ Ես լավ խորհրդատուի կարիքը միշտ ունենամ իմ կյանքի բոլոր օրերին։ Ու՞ ենք աչքում ուղեկիցը։ Եվ կարծում եմ, վեճ, ես հիմա շատ մի հրաշալի կամպայն ունեմ արդեն։ Իմ կյանքը սպանվում ու ապահով ապրելու համար։ Այնպես չէ գիտություն։ Կարծում եմ, այո։ Իսկի մասին դու մոռացար։ Ես քեզ ամենաշատ եմ պետք անում։
Իրոր դու կանգնելու ես Աստծո առաջ, և եթե դու ճիշտ չօգտագործես քեզ միացած այս ուղեկիցների հարկանիշները, քո կյանքը կանցնի դատարկությամբ և առաջարկով, քանի որ սրանք բոլորն են իրոր քեզ լքելու են, և միայն ես եմ քեզ ներկայացնում։ Իսկ դու ո՞վ ես։ Իմ անունը Բարեգործություն է։ Դե ի՞նչ, իմ ուղեկիցներ, դուք ինչ կասեք այս ուղեկի մասին, դրան վերցնեք մեզ էլ, թե ո՞վ։ Կարծում եմ ավելով ուղեր կլինեմ։ Եվ ու ուղես կլինեմ, ույն բարեպոցություն։ Գողջը կծարսի ուրիշների տարիքների համար վազելով։ Ինձ համար մի եմ ուն է, Անա Սյորանում։ Անե, որ ես կեզ համար օգտական խորշելու համար եմ նախատեսված։ Կարծում եմ, որ նրանք քեզ հետ վերցնելը անհրաժեշտ է։ Եթե նրան օգտագործես, ճիշտ ժամանակին։ Լելա, գնացի, մի րոպե, ես էլ իմ կողմից քեզ։ Ժամանակի սլակները շատ արագ պտտվեցին, րոպեները դարձնելով օրեր ու տարիներ։ Այս անձը իր հետ ուներ հարստությունը, որպես կյանքի ամենագլխավոր ուղեկից, փողը նրան դարձրել էր ընդունված ու հարգված մի անձնավորություն, հասարակության մեջ մեծ դիրք ունեցող մեկը։ Նա երիտասարդ էր, գեղեցիկ և ուժեղ, իսկ նրա նման մարդկանց ընկերները միշտ շատ են լինում։ Այս աշխարհի իմաստությունը նրան տվեց այս աշխարհը վայելելու ամեն հնարավոր գիտություն։ Սակայն նա մի շատ կարևոր բան չէր տեսնում, որ իր կյանքի տարիներն անցնում էին և մոտենում էր ծերությանը։ Նա ինչպես որ բարեգործությանը վերցրեց որպես իր կյանքի ամենավերջին ուղեկից, այնպես էլ բարեգործությունը մնաց որպես ամենավերջինը ու մոռացվածը։ Մի օր մարդը հանդիպեց հետևյալ անակնկալին։ Հարստանան, առատա ձերը հաջոյական լինեց, իր
հարգին հանել, իրենց համար բարի հիմք չներով, հանդեր չյանք, որպիսի կարջեն ժշմարի դիանքի։ Առաջի դիմոթեոս 6-17։ Ուրեմն ես քո արդյոք սխալվեցի, հա՞։ Այո, ես քո ընկերը չեմ, ես ոչ ոքի ընկերը չեմ, և ես բոլորովին եմ հավատարիմ չեմ եղել ոչ ոքի։ Ես սիրում եմ անցնել գրպանից գրպան, շատերին ծամանում են ձեռքի կեր, բայց ոմանց համար ես աստված եմ։ Դու սիրեցիք ինձ, երբ ես ագում է, ես քո թշնամին է, քո հոգու գող է։ Ես ինձ պես կես պետք է թողնեմ։ Չէ, որ դու իմ ավատարի ընկերն էի։ Իմ ուրախությունների ժամանակ դու միշտ իմ կողքին ես։ Միթե քո ճոխ բաժակաճառները, քո գովասական խոսքերը, այդ ամենը միայն կեղծիքներ էին։ Ինչ արած, այդ կյանքի դրվածն է։ Եպայլովս դու փող չունես, էլ ինչի ես պես։ Մնաս բարով, իմ նախկին հիշողությունների լավ ընկեր։ Այո, ճշմարիտ է ասում, որի համար դու ժամանակ չունեցար և չհասկացար, որ չարընկերակցությունը ապականում է բարի բարիքը։ Ցավով պետք է ասեմ, ես էլ եմ քեզ ընկերում։ Ինչու, դու իմ իմաստությունն էիք։ Ընտրեցիր այս աշխարհի իմաստությունը, չհասկանալով, որ Աստված փչացրել է նման իմաստուների իմաստությունը և խափանել նման անճարեղների անճարը։ Նրանք չնախընտրեցին Աստծո իմաստությունը, Աստված է մնաց մասին իմաստության։ Իսկ ինչու դու այդ ինձ այդ մասին վաղուց չէի ասում։ Փողն ու ցող կյանքը քեզ մոռացրել էին մտածել այդ մասին, բայց Աստծո խոսքն ասում է, Երանի նրանց, ովքեր ննջեցին իր տեր, նրանք հանգստացան իրենց ընկերություններին և իրենց բարի գործերը գնացին իրենց հետերին։ Դե ի՞նչ իմ անգեծ ընկեր, մնաց բարով, եթե իհարկե այդ բարին դերձակ ես ասում։ Դու արդեն ծերացել ես և կարծում եմ, որ ես քեզ էլ պետք չեմ գալու։ Ես գնում եմ մյուս երիտասարդների կյանքի սկիզբ, որպեսզի նրանց էլ բերեմ ընդամենը մինչև այստեղ։ Գեղեցկությում, գոնի դու մի լքի։ Ի՞նչ, չի ստացվի, դու արդեն մեռնելու ես և էլ քո ինչին է պետք գեղեցկություն։ Գերեզմանուս քո ես քեզ հետ չեմ պարգելու։ Ինչև է, դու ամխով եմ ապրեցիր քո կյանքը, չէ հիշելով Աստծո խոսքը, գրված է, հարուստը իր մեռնելու ժամանակ ոչինչ չի տանի իր հետ, և նրա գեղեցկությունն էլ չի գնա նրա ետևից։ Սաղմոս 49:17։ Չվատ եմ ուզմի մոսին, կարձես դի ուժեր սեմենի տավաճանք։ Չես խատում, ես այլև ես կեզ պետ չեմ, և կարձում եմ գերեզման դտնելու համար կեզ ուշ պետ չէ, կամաց կամաց կոտոտով գնամ։ Ուրեմ ու մի լքի, մի ավտ ես, որ մնացուն ես իմ ուզենքից, մնա ինձ է։ Սխանում ես լահի բարեկամես, մերքն է թատրեց, հայլը նրան չես իշնցքես միայն իսեն չպարությանք։ Գրված է, ուժով չէ, պատերազմով են չէ, ասում է տերը, այլ իմ հոգիով։ Իստում, մնաս բարով։
կոտել աստծուն։ Դա չէ իշխանության տարիները։ Եվ հիմա ես թարանել եմ խոտի ծաղկի պես։ Եվ կյանքս են որոշի պես ամեծացան։ Ինչ անեմ։ Ինձ են մնացել է միայն բարեգործությունը, որին իմ ոչ կյանքի ընթացքում դեր չեմ կրել։ Ներին ինձ բարեգործություն խնդրում եմ։ Ես քեզ անտեսել եմ կյանքի ողջ տարիների ընթացքում։ Դու ինձ ասացիր, որ նրանք մի օր ինձ լքելու են, բայց ես քեզ չէի ավատում։ Ողջունիր ինձ ներելու Աստծո առաջ, խնդրում եմ։ Ես սիրով միացա քեզ, և գիտեի, որ նրանցից ոչ ոք քեզ չի կարող կանգնեցնել Աստծո առաջ։ Որովհետև դու նրանցից ոչ մեկին ճիշտ չօգտագործեցիր, ոչ կյանքի ընթացքում։ Դու Աստծո համար ոչինչ չես արել, աստղադիտ հաշ չտվեցիր, լավին ջնդուկ։ Մեկին չհարցրեցիր, վարդակյալին այսինչ գնացիր, օտարին փոթում չկարա։ Ես ինչպես պետք է կանգնեմ Աստծո առաջ դատարկ ձեռքերը։ Բայց ես ավատում եմ Աստծո։ Ավատը մեռած է առանց գործերի։ Նշանակում է ինձ համար այլևս ուրիշ չկա։ Դու իսկա։ Քանի որ Աստված բարի է և քեզ հնարավորություն է տալիս ապաշխարելու, Շաքը անդուտ կզենին չկտեց և դեր չնելեց, այլ խնդրեց այգու տիրոջը, որ նրան մեկ տարի էր ժամանակ տա, բառը պարտածնելու և մշակելու համար։ Աստված քեզ ժամանակ է տալիս, որ քո կյանքի վերջին տարիներն իմաստությամբ ապրես և ուղես նախքից։ Ահա Աստված լիզի չափով կարգեց քո օրերը, և քո կյանքի տարիները ոչինչի պես են նրա առաջին։ Բոլորովին ուր այն է ամեն մարդ, որքան էլ հաստատ մարդ նման է ունայնության, և նրա կյանքի տարիները շուտի պես են։ Գնա, ես քեզ ցույց կտամ քո կյանքի մնացածները։ Միայն գործերով է կենդանի, և քո գործերը թող դառնան քո հարստությունը, կանցնի նաև քո կյանքը, և մի օր էլ դու ես կանգնելու Աստծո առաջ, և այդ օրը Տերը քեզ չի հարցնելու, թե որքան ես ուժեղ, կամ գեղեցիկ, կամ հարուստ, նա քեզ միայն կհարցնի. Ինչ ես արել ինձ համար։ Աստծո խոսքն ասում է, հավատը մեռած է առանց գործերի, և նա, ով բարին գիտի ու չի անում, այդ մեղք է իր համար։ Մարդ, քո առջևում դեռ օր կա, ստուգ իր ուղեկիցներիդ, քանի որ մի օր էլ դու ես կանգնելու նույն փաստի առաջ։